Այդ ընդհանրապես քաղաքական ճնշման հետ կապված ընդհանրապես համաձայն չեմ այդ որակումներին։ Որոշ խմբեր, որոշ մարդիկ այս օրերին փորձում են դա մաքսիմում քաղաքականացնել հարցը։ Խնդիր չկա քաղաքական օրակարգում եւ միգուցե զարմանալի է հնչի նույն Արամ Սիմոնյան անձի մարդու հետ խնդիր չկա, այլ խնդիր կա համասարանի ընդհանրապես ապագայի կրթության որակի եւ ընդհանրապես համասարանում տեղ գտած այս տարիներին այսպես որ արատավոր երևույթների վերացման հետ կապված։ Նույն մարտիկ, եթե ժամանակին սկսեին նույն հեղափոխությունից հետո բարենորոգումների գործընթաց համասարանում, ես կարծում եմ, որ այս խնդիրները այսօր չէին առաջանա, բայց իներցիոն ուժով բազմաթիվ հարցեր են, որոնք ժամանակի նախարարությունում լինելով ես եմ առաջադրել այս հարցերը, սկսած ի սկզբանե կար որոշում, թեկուզ ներքին որոշում, որը Արամ Սիմոնյանը չպետք է շարունակի պաշտոնավարել եւ ես այդքան վստահ էլ չեմ դապնդի, որովհետեւ խորհրդի կազմը գիտեք ինչպես է կազմավորված, 50-50 հարաբերակցությամբ է կազմավորված եւ չի պնդի, թե այսպես միանշանակ է, որ մենք հաստատ գիտենք, որ խորհուրդը կվերկելու է դեմ կամ ոչ, ես հասկացա հարցը, համաձայն չեմ ձեզ հետ, որովհետև բոլոր ռեկտորների, նախկին ռեկտորների առջև մշտապես դրվել է կրթության որակի բարձրացման հարց։ Եվ գիտեք, Երևանի պետական համալսարանը բացի կրթական հաստատություն լինելուց միշտ եղել է այսպես քաղաքական իրադարձությունների կիզակետում եւ դա է պատճառը, որ միշտ սլակներ ուղղվում են դեպի Երևանի պետական համալսարանին։ Ես անձամբ լինելով համալսարանական եւ դասավանդելով այնտեղ, ես չի ցանկանա, որ համալսարանի շուրջ այսքան աղմուկ բարձրացվեր եւ քաղաքականացվեր, որովհետեւ դա ուղղակի ազդում է դասախոսների աշխատունակության վրա, ուսանողների գիտելիքներ ստանալու վրա եւ այլն, եւ ընդհանրապես համալսարանում շատ են լավ կադրերը, շատ լավ կադրերը, նույնիսկ ամբիոնի վարիշ, ոչ թե նույնիսկ, այլ ամբիոնի վարիշների մեջ դեկաններ կան լավ, որոնք այսպես պարզապես ինքնադրսևորվելու ուրեմն տեղ չեն ունեցել ժամանակի ընթացքում, եւ ես կարծում եմ, որ այս իրավիճակը պետքա փոխվի եւ հետագայում էլ բարձրագույն կրթության մասին նոր օրենքով այն նախագծով, որ համենայն դեպս ինձ էր ծանոթ, պետությունը ընդհանրապես շատ քիչ մասնակցություն է ունենալու բուհերի կառավարման խորհուրդների վրա։ Հիմա որ ասում եք իրավիճակը փոխվի, նշանակում է, որ իրավիճակի հետ միասին նաև ռեկտորը պետք է փոխվի։ Ես նման բան չասեցի, դա հոգաբարձությունների խորհրդի որոշելիքն է, վաղը տեղի ունենալու, եթե հոգաբարձությունները եւ նրանք այնտեղ այնպեսի մարդիկ են հավաքված, որ ամոթ կլինի ասել, որ այդ մարդկանց կարելի է ինչ-որ նրանց կարծիքի վրա ազդեցություն ունենալ, Ռալֆ Իրիկյան, Հովիկ Մուսալյան, այսինքն այդ մարդկանց կարծիքի վրա պարզապես հնարավոր չի ազդել, եթե նրանք համոզված են, որ պետք է այս կողմը, նայած որ կողմն է իրենց պետք, էլի։ Տրամաբանությունը եթե դուք նայեք միջազգային բուհերի խորհուրդների մեծ մասը, հոգաբարձությունների, դուք կտեսնեք, որ այնտեղ ընդգրկված են բիզնեսի ներկայացուցիչներ, բիզնեսմեններ, որովհետև հետագայում նույն բուհերի շրջանավարտները աշխատում են տվյալ բիզնեսներում, հա։ Այսինքն նույն հաջողությամբ Յուքոմ ընկերության տնօրեն ընդգրկված է ուրեմն Պոլիտեխնիկական համալսարանի հոգաբարձությունների խորհրդում, եւ սա գործատու եւ աշխատաշուկա, այսպես կապն է համալսարանի հետ, որը ըստ իս բականի կարևոր է, եւ ես կարծում եմ, որ հետագայում նոր օրենքի փոփոխությունից հետո պետք է գործատուների քանակը առավել մեծանա հոգաբարձությունների խորհրդում։ Պարզապես նախարարն աստեղեկություն չուներ համասարանում տեղի ունեցող ֆինանսական այս պետական վերահսկողությունը, որ արել է, դուք էլ տեղեկություն չունեք, ինչ ֆինանսական խախտումներ, ինչ ծավալի խախտումներ են եղել։ Անկեսն ասած, մենք խոսեցինք խմբակցության նիստում, հարցեր եղան այդ մասին,
Ես էլ տեղեկություն չունեմ, այսինքն այդ ծավալների, որովհետև դա այլ գերատեսչության գործառույթների մեջ է մտնում, երբ որ կհրապարակվի կամ ինչ-որ հստակություն կլինի, այն ժամանակ կիմանամ, ինքս էլ իմացել եմ 6-րդ վարչության ստուգումների մասին, մամուլից եմ իմացել, այսինքն բացարձակապես տեղյակ չենք եղել պրոցեսներին։ Այսօր վերահսկողականի շուրջ ստեղծված աղմուկը կարող է այդ արդյունքների հավաստիության վրա ասել։ Ես կարծեմ 3 մամուլը նայել եմ, որևէ բառ համասանի հետ կապված չէր, նույն այդ խմբերը փորձեցին դա կապել համասանի հետ, և 3 տեսակ Դավիթ Ազյանը գնաց այնտեղ և ցրեց այդ կասկածները, որքանով տեղյակ եմ մամուլից, դա բժշկական ինչ-որ գործունեության հետ է կապված գնումների։ Ինչ մտահոգություններ ունեին պատգամավորները կրթության ոլորտի հետ կապված։ Շատ տարբեր հարցեր քննարկվեցին, սկսած նախադպրոցական կրթությունից ավարտելով գիտական, այսպես գործունեությամբ, ակադեմիայի ինստիտուտների ապագայով կամ այս նոր վարկանիշավորման, ուրեմն մոտեցման, որ պետք է լինի այս նոր քաղաքականությամբ, ծրագրային խնդիրներ, դասագրքերի հետ կապված խնդիրներ, ինստիտուցիոնալ փոփոխություններ, հիմնական շեշտադրությունը իհարկե պատգամավորներին հետաքրքրում էին հանրակրթությունում տիրող հարցերը։ Նախարար, որ բուհում տիրող իրավիճակը այս պահին դուք մտահոգիչ եք համարում և կարիք եք տեսնում, որպեսզի այդտեղ լինեն փոփոխություններ, ինչ են այդ ռեկտորի նկատմամբ։ Ես կարող եմ ասել, որ բուհում տեսնում լավ փոփոխություններ, խնդիրներ, որտեղ կարիք եք տեսնել։ Գիտեք, բոլոր բուհերում կան խնդիրներ, նայած դուք ինչ խնդիրների մասին եք խոսում, բոլոր բուհերում… Այս պահին մենք տեսնում ենք նաև պետական համալսարանում, որոնք խոսվել են ինչպես պետական համալսարանի շուրջ։ Ինչ խնդիրներ եք դուք տեսնում պետական համալսարանում, որ ասում եք, բոլոր բուհերում։ Գիտեք, ես հիմա նայեք, նույն վերահսկողական ծառայությունը ստուգումները անում բժշկական համալսարանում, եթե վերահսկողական ծառայությունները այդ ստուգումների արդյունքները հրապարակի, կասեմ, որ այնտեղ ևս խնդիրներ եմ տեսնում, բայց իմ համար հիմնականում խնդիրները կրթության որակին են առաջվում, ես իրավասու չեմ իրավական կամ ֆինանսական չարաշահումների մասին պատասխանել, մինչև պատկան մարմինները չասեն։ Այսօր համարյա բոլոր բուհերում, եթե դուք բացեք Webometrics-ը, այսինքն միջազգային վարկանիշավորման ցուցակը, չնայած համասանը գտնվում է առաջատար դիրքերում, բայց այնուամենայնիվ կրթության որակի հետ կապված կան լրջագույն խնդիրներ։ Եթե դուք գնաք բուհեր, հարցնեք ուսանողներին, դասախոսներին, կտեսնեք համարյա բոլոր բուհերում կան նմանատիպ խնդիրներ կրթության որակի հետ կապված, և ես բազմիցս բուհերի ռեկտորների, պրոռեկտորների հետ հանդիպումներին բարձրացրել եմ այս խնդիրները, որովհետև վերջ ի վերջո նախարարությունը կամ ԱԺ-ի պատգամավորները չէ, որ պետք է այդ խնդիրները լուծեն, նրանք մենեջերներն են այդ բուհերի, ղեկավարներն են, նրանք պետք է մտահոգված լինեն կրթության որակի բարձրացմամբ, որովհետև մրցակցային աշխարհում նրանք պետք է կարողանան ներգրավել ուսանողներ, ինչի՞ չէ ոչ միայն Հայաստանից, նաև արտասահմանից, և այդ տեսանկյունից, օրինակ, մեր մոտ բավականի թույլ է իրավիճակը այլազգի ուսանողների ներգրավման հետ կապված։ Կարծում եք, որ ռեկտորի փոփոխությունը կարող է այս կամ այն բուհում կարող է բերել կրթական որակի բարելավման։ Ռեկտորից շատ բան է կախված, բուհի ղեկավարից շատ բան է կախված իհարկե, բայց նաև կախված է թիմից, կախված է մոտեցումներից և սկզբունքներից, որը տվյալ թիմը կորթեգրի բուհի զարգացման գործում և նրանց ռազմավարությունից և տեսլականից, ինչպիսի բուհ են նրանք ուզում տեսնել, տվյալ թիմը։ Ձեր խոսքից դատելով կարելի է ենթադրել, որ բոլոր բուհերի ռեկտորները չեն արդարացնում իրենց առաջ դրված խնդիրը և փոփոխության կարիք։ Նայեք, դուք այնպես եք շուրջ տալի հարցը, ինչպես ձեզ է ձեր ընտու, ես նմանատիպ բան չասեցի, կան բուհերի շատ, դուք անուններ եք ուզում, ես իմ անուններ չեմ հնչեցնելու, կան բուհերի բավականին լավ ռեկտորներ, և տեսանելի ապագայում դուք կտեսնեք նաև են փոփոխությունները տվյալ բուհերում, կան ռեկտորներ, որոնք որևէ բան չեն անում իրենց բուհում, և այսպես իներցիայով շարունակում են մինչև իրենց ժամկետի ավարտը։ Պարոն Հովանիսյան, որ դուք խորհրդի կազմում եք, և ռեկտոր Արամ Սիմոնյանը բարձրաձայնում է, ճնշում, նկատմամբ քաղաքական հետապնդումների մասին,
Ես լսեցի նախարարը հստակ խմբակցության նիստում էլ ասեց, եթե նմանատիպ ճնշումներ լինեն, իր քայլերը որը կլինի, ես բացառում եմ նման ճնշումները ուղղակի, բացառում եմ, յուրաքանչյուր մարդ ազատ է իր որոշումը կայացնելու, որևէ մեկի վրա որևէ ճնշում չկա, դա կարծում եմ որոշակի շրջանակների կողմից հրապարակ են նետվում նմանատիպ այսպես մտայնություններ կամ կեղծ լուրեր հակառակ էֆեկտը ստանալու համար։ Իսկ այդ բողոքի ակցիաների պաշտպանություն Արամ Սիմոնյանի Որ բողոքի ակցիաները։ Համասանում այսօր իրաջ։ Ինչ բողոքի ակցիա։ Բողոքի ես չեմ տեսել նման տեսել մեկ-երկու հոգի ռուպերով համասան դիմաց ինչ որ հարցեր քննարկելու սա։ Իսկ խորհրդում մտնոլորտը ոնց, այսինքն երկու մասի է ըստելության բաժանված։ Ես չէի ասի երկու մասի է բաժանված, ես տեղյակ չեմ մտնոլորտը ինչպես է, վաղը ցույց կտա ինչպես է մտնոլորտը։ Արամ Սիմոնյանը որ հրաժարվի այդ պաշտոնից։ Ինչպես կարող բոլորի փոխարեն պատասխանել։ Մտնոլորտը երկու մասի չի բաժանված։ Մեկ անգամ է խորհրդի նիստեղի ունեցել, այդ մեկ անգամը բավականին նորմալ մտնոլորտում ունեցել խորհրդի նիստը։ Կրթական որակի հետ կապված, տեսեք երեք տաքսային մի քանի դասախոսներ էին մասնակցում ԵՊՀ-ի եւ նրանք իրենց Ինձ հետ զրույցում ասում էին, որ այնպես չէ, որ Արամ Սիմոնյանի փոփոխությունը բերելու է ԵՊՀ-ում բեկումնային փոփոխություններ կամ կրթական որակի բարելավման եւ նշում էին, որ իշխանությունները պարզապես ցանկանում են իրենց ռեկտորին տեսնել, այսինքն այդ պաշտոնը։ Նման մարդ գոյություն չունի այս պահին, նման որևէ անուն չի շրջանառվում եւ փոփոխության հետ կապված ես խորհուրդ կտա այդ նույն դասախոսներին ժամանակ երբ որ գլուխները տաքուկ անկյուններում դրած են երբ որ համասարանում տեղի ունենում հալածանքներ դասախոսների նկատմամբ տարատեսակ ուսանողների նկատմամբ տվյալ մարդիկ իրենց տաքուկ անկյուններում նստած էին եւ որևէ ձայն չէին անում եւ երբեւե չէին բարձրացնում կրթության որակի մասին այնինչ ես ինքս բազմաթիվ անգամներ եւ մշտապես խոսել եմ կրթության որակի եւ համասարանում տիրող մտնորդի մասին եւ ասել եմ դա նաեւ բուական ղեկավարությանը այս կոռեկտորի ցանկալի տեխնացու իշխանությունը չունի այս պահին չի տեսնում որևիցե մեկին ոչ պանհովանեսյան խոսեցիք վատ աշխատող ռեկտորների մասին աններ կտա կողքերը ես ասի աններ չեմ տալու ինչու այդպես այսինքն մենք կտեսնենք փոփոխությունները եւ կհասկանանք ես չեմ կարող հիմա ասել որովհետեւ դա իմ ֆունկցիաների մեջ չի մտնում դա հոգաբարձների խորհրդի ֆունկցիաների մեջ է մտնում։ Գիտեք, ՊՕԱԿ-ների պարագայում նախարարը իրավասու է նշանակել պաշտոնակատար, իսկ հիմնադրամների պարագայում դա որոշում է հոգաբարձների խորհուրդը։ Կարող եմ ասել, որ մոտ ապագայում տեղի կունենա երկու եւս այսպես ընտրություն՝ Շիրակի պետական համալսարանում եւ Վանաձորի պետական համալսարանում, որտեղ չկան ռեկտորներ, այնտեղ կլինեն փոփոխություններ, մնացածը չեմ կարող ասել։ Իսկ այդ ռեկտորները, որոնք ծանունները դուք չեք տալիս, գիտեմ, որ կառավարությունը նաեւ իշխանությունը դժգոհ է իրենց աշխատանքից։ Գիտեք, մենք այսպես ուղղակիորեն մենք այսպես չենք կանգնել, երբ որ ես իհարկե նախարարությունում եմ եղել, չենք կանգնել եւ ասել, գիտեք, դժգոհ ենք, մենք ասենք սա պետք է փոխենք, սա պետք է փոխենք, կրթության որակը պետք է փոխենք, էլեկտրոնային կառավարման համակարգեր պետք է ներդնենք, այս պետք է անենք, այն պետք է անենք։ Դեմ որ դժգոհություն կա իրենց աշխատանքում։ Նայեք, ես էլ եմ ասում, մենք չենք ասել դժգոհություն, մենք ասենք պետք է այս բաները կատարվեն, հա, նրանք ովքեր սկսել են դա կատարել, դանդաղ թե արագ, նրանց հետ կապված խնդիրներ չկան, իսկ նրանք ովքեր ոչինչ չեն անում, բնականաբար խնդիրներ են ցակում։ Արամ Սիմոնյանը լավ ռեկտոր է, թե ոչ պահովանսին։ Եկի գնահատականներ չտանք, էլի։ Որպես փոխնախարար նախկին կրթության որակի փոփոխությունների հետ կապված համասանում իհարկե ես հակված չեմ այն կարծիքին, որ պետք է ամեն հինը հնի վրա խաչ քաշել եւ ամեն հինը սևացնել եւ ասել, որ ամեն ինչ վատ է, բոլորը վատ են, ես նմանատիպ մոտեցում չունեմ։ Ես կարծում եմ, եւ եղել են լավ, ուրեմն փոփոխություններ եւ եղել են վատ փոփոխություններ եւ ռեկտորատում նույնպես աշխատում են բավականին նորմալ, դրական, պրոֆեսիոնալ մարդիկ։ Մարիամ Սիմոնյանի խնդիրը իր ուսակից լինելն է հանրապետական։ Ընդհանրապես դա խնդիր չէ։
Այն պարոն Հովանեսյան, տեսեք, տարիներ շարունակ խոսվել է Երևան պետական համալսարանում կոռուպցիայի մասին, յուրացումների մասին, նաև քիչ առաջ խոսում ենք կրթական վատ որակի մասին։ Մասնավորապես կոռուպցիան պայմանավորված է Արամ Սիմոնյանի անձով, թե ընդհանուր համակարգն է։ Այդ հարցին չպատասխանել, որովհետև դա իմ իրավասությունների մեջ մտնող խարճ չէ, դրա համար կան իրավապահ մարմինները, իրավապահ մարմինները իրենց գնահատականը թող տան։